Ես այսօր ուզում եմ մի փոքր խոսեմ կրկին այն առաջարկությունների մասին, որ այսօր արդեն շատերն են անում եւ դա նենց չի, որ եղել է իմ առաջարկը, դա մեծ խմբի առաջարկ է, ազգային մտածելակերպով, ազգային շահերով առաջնորդվող անհատների առաջարկները, որ այսպես ժողովեցինք տարբեր հանդիպումների եւ այլնի ժամանակ եւ ես ուղղակի այդ մասին բարձրաձայնեցի։ Այսօր նույնպես կբարձրաձայնեմ։ Ինչն է մեզ մինչեւ այսօր մեր տունը քանդել, այսպես ասած։ Ասեմ ձեզ, իմ կարծիքը։ Կուզեք ընդունեք, կուզեք մի ընդունեք, բայց այդ կարծիքը ձևավորվել է այս երկար տարիների ընթացքում հետևելով բոլոր քաղաքական իրադարձություններին։ Մեզ շատ մեծ ու անդարձելի վնաս է պատճառում հենց կուսակցականությունը։ Այս օտար կառավարման մոդելը, որ բերեցին եւ փաթաթեցին մեր վզին եւ նեոբոլշևիկները, այն ժամանակ իհարկե մի կուսակցություն էր։ Ես կարծում եմ, որ Հայաստանին ընդհանրապես կուսակցություն պետք չի։ Ու մեզ փորձում են համոզել, որ գիտեք ինչ կա, առանց դրա երկիրը ղեկավարել չի լինի։ Այդ սուտը, այդ բացարձակ սուտը, չգիտես ինչու, հավատում են նույնիսկ նորմալ մտածելու ունակ մարդիկ։ Ոչ թե մենակ նրանք, որ գրում են ռոբասերժական ես, Պողոսապետրոսական ես եւ այլն, այլ մարդիկ, ովքեր ունակ են մտածելու, նրանք նույնպես ասում են, որ ինչպես կարող է առանց կուսակցությունների երկիր ղեկավարվել։ Այդ երբանից եղավ, որ նորաստեղծ ինչ-որ ազգեր եւ այլն, ազգեր չէ, ժողովուրդներ իրենց ուրեմն այդ մոդելը փաթաթեցին մեր վզին։ Այդ մոդելը եկավ, ասեմ, շատ հին չի։ Կուսակցականությունը շատ հին չի Հայաստանում։ Ամենահին կուսակցությունը 100 քանի տարեկան է, ավանդական կուսակցությունները, որ ասում ենք մենք։ Իսկ մնացած կուսակցությունները լրիվ, ասեմ, շատ թարմ են, էլի, այդ 200 քանի կուսակցությունը որ կան։ Տեսեք, երեկվա օրինակը շատ վառ օրինակ էր, թե ինչպես է կուսակցականությունը ուրեմն խանգարում մարդուն, անհատին, անկախությանը ընդհանրապես։ Ես համոզված եմ, որ երեկվա այդ падգամավորների մեջ, այդ նույնիսկ այն 79 հոգու մեջ, ովքեր որ քվեարկեցին այդ չարաբաստիկ կոնվենցիային կողմ, նրանց մեջ կան մարդիկ, նրանց մեջ կան հայեր, կան հայեր, որոնք որ ներքուստ դեմ էին այդ կոնվենցիային, բայց նրանք ոչինչ անել չեն կարող, որտեղ նրանք շղթայված են կուսակցականության այդ պահանջներով։ Հիշեք ինչ կատարվեց նույնիսկ ամենաավանդական կուսակցության ներկայացուցիչի հետ, երբ որ նա միակը նախկին ազգային ժողովում, ով չի ընտրել, ասենք այսօրվա իշխանություններին, Նիկոլ Փաշինյանին։ Մնացած բոլորը, օրինակ ՀՀԿ-ն, էլի, որ ինձ ասում են, որ մենք չենք ընտրել իրան, այո, դուք եք ընտրել իրան։ Անցած ազգային ժողովը ընտրեց ներկա իշխանությանը։ Իրենց չընտրելով, այնտեղ կար չէ, օրենքը այսպես է, պետք է չընտրեն, որ ընտրվի։ Եվ այդ քվեարկությունները, որ նրանք արեցին ազգային ժողովում, դա հենց առաջին ընտրությունն էր Նիկոլ Փաշինյանի։ Եվ այնտեղ էլ կային մարդիկ, շատ կային, եւ այդ կուսակցության մեջ կային շատ մարդիկ, որոնք դեմ էին։ Բայց քանի որ ոժդը, այն ժամանակվա այդ կուսակցության ոժդը, այս կուսակցության ոժդը, народный вождь է, մի խոսքով ասած, հրահանգել է, որ պետք է այդպես արվի, ապա բոլորը իրենց կամքին հակառակ անում են այն, ինչ պահանջում է կուսակցությունը։ Այսինքն պետության ազգային շահերից շատ ավելի բարձր միշտ դրվում է կուսակցական շահերը։ Հասկանում եք դա ինչ է նշանակում։ Ազգի ու պետության շահերից վեր նրանց համար առաջնայինը դա կուսակցության շահերն են։ Նրանք ոչ միայն մեր սահմանադրությանը, մեր կանոնադրությանը, մեր օրենքներին են երդվում, այլ առաջին հերթին երդվում են իրենց կուսակցությանը, որ պետք է միշտ անեն այնպես, ինչպես որ թելադրում է կուսակցության շահերը, կուսակցության շահերը, ոչ թե ազգի, ոչ թե նույնիսկ իրենց ասած ժողովրդի, այլ հենց կուսակցության շահերը։ Այդտեղ է սկսում մեր ասում все беды ռուսերեն։ Բոլոր մեր դժբախտությունները սկսում է հենց այդտեղ։ Երբ որ ինչ որ խմբավորման ցանկացած կուսակցություն դա խմբավորում է,
Քաղաքական խմբավորում է, ինչ խմբավորում ուզում եք ասեք, ցանկացած խմբավորման շահերը, եթե դրվում է, ուրեմն պետական, դրվում է անձնականի, նույնիսկ անձնականից, նույնիսկ ազգայինի մասին չեմ էլ խոսում, շահերից առաջ, ապա դա երևի դրանից վատ բան չի կարող լինել երկրի կառավարման հարցում։ Տեսեք, նախորդ իշխանությունները արեցին այնպես, որպեսզի ոչ մի անհատ, ոչ մի անկախ կարծիք չհայտնվի հանկարծ ազգային ժողովում։ Այսինքն կամ պետքա հարեիր ինչ-որ կուսակցության, եթե նույնիսկ այդ կուսակցական այդ տոմսը չէր վերցնում, ապա պետքա մի քիչ կոպիտ ասեմ, քամակ մտնեիր ինչ-որ կուսակցության, որ քեզ իր ցուցակում դներ ինչ-որ տեղ, որ շանսերդ ինչ-որ ձև շանսեր ունենայիր Արման Բաբաջանյան լինելու, ասենք։ Մնես մտնելու, մտնես բան, ինչա, մենակ թե մտնես ընդեղ, մենակ թե այդ մանդատը ստանաս։ Ինչա նշանակում, ուրեմն ոնց են փաթաթում օտար, այս օտարածին կառույցների ձևեր եւ ամեն ինչ, մենակ կոնվենցիաներով չի։ Իսկ ինչու մենք չստեղծենք մեր ազգային մոդելը երկրի կառավարման։ Խելոք նորմալ մարդկանց հետ խոսում ես, մեկ էլ որ ասում ես հանգարց կուսակցական չպետքա լինի խորհրդարանը, մարդիկ չպետքա լինեն, կուսակցություններ չպետքա լինեն, պետքա լինեն երկրի մասին, ազգի մասին մտածող անհատներ, ովքեր ունեն ազգային, նախ պետքա ունենանք ազգային ծրագիրը, եւ հետո պետքա լինեն մարդիկ, անհատներ, ովքեր այդ ազգային ծրագիրը ուրեմն իրենց ծրագրերը կներկայացնեն, թե ինչպես են նպաստելու այդ ազգային ծրագրից։ Եվ ով որ կշեղվի այդ ազգային ծրագրից, դուրս կթռնի։ Տեսեք, երեկվա ես ինչ էի ասում, նախորդ ասեցի կարծեմ, նույնիսկ ամենաավանդական կուսակցությունը, ամենահին կուսակցություններից մեկը դաշնակցությունը է, այն մի մարդուն, որ ունեցավ ուրեմն քաջություն, ասելու, որ ես չեմ ուզում այս մարդիկ գան իշխանության, չեմ ուզում այս մարդը վերցնի իշխանությունը, նույնիսկ նրան պատժեցին, եթե չեմ սխալվում, հեռացրեցին կարծեմ։ Մի հոգի է նախորդ խորհրդարանից, որ չի ընտրել այսօրվա իշխանությունը։ Մնացած ամբողջ խորհրդարանով, պետական ապարատով բոլորով նրանք արեցին ամեն ինչ, որ ունենանք այն, ինչ ունենք այսօր։ Եվ դրա համար էլ սրանք շարունակում են նրանց ուրեմն բոլոր նախագծերը, ամեն ինչը։ Նրանց սխալներից մի երկու բան ուղղում են, որպեսզի աչքներս փակեն, բայց մնացած այդ ազգադավ ծրագրերը, որ բերվեցին, ընտանեկան բռնության օրենք, մի մոռացեք, այս բոլոր օրենքները, որ սրանք ընդունում են, բերել են նրանք։ Բերել են նրանք, սրանք կարող են չընդունել, բայց քանի որ սրանք նրանց շարունակությունն են, մի երկու այսպես մակերեսորեն բաներ են անում, մարդկանց աչքերը փակում են, ասենք մի որոշ ժամանակ կթողեն, որ տամոջնայով, բայց սահմանները փակեցին հիմա, ինչ տարբերություն։ Որ մի երկու բան հեշտ բերեք եւ այլն, օլիգարխներին ասում են դուք սրանից հետո բարի ուրեմն գործարարներ եք եւ այլն, աշկակապություն են անում, մի երկու բան այսպես շտկում են, նրանք էլ են իրեն ժամանակին մի երկու բան շտկել, բայց ընդհանուր այն ինչ որ պահանջում է ազգային շահերը, դրանից շեղվել են շատ, ահավոր են շեղվել, որովհետև իրենց կուսակցական շահերը նախընտրում են մնացած բոլոր ազգային, պետական եւ այլ շահերից։ Այստեղ է մեր դժբախտությունը։ Մենք պետք է ձերբազատվենք այդ կուսակցական ցավից։ Նախ մեր մոտ կուսակցություններն էլ են ուրեմն այդպես որպես այնպիսին որ պետքա լինեն չկա հիմնականում կան մի երկու հատ բացառություններ կան, որ այսպես ասած կարծես թե գաղափարի շուրջ են, բայց հիմնականում բոլորը ինչ որ անձի շուրջը հավաքված խմբավորում է, անունը դնում են կուսակցություն, եւ այդ ինչ որ անձը ոչ նարոդը, այդ իրանց նարոդը, էլի կուսակցության, ինչ ասում է, այնպես էլ պիտի լինի։ Եվ դա այդպես էլ փոխանցվել է, այսպես ասած, այսօրվա իշխանությունների սիրած խոսքի ժողովրդին։ Ազգ բառը վերացել է, այդ ազգային ժողով բառը ընդհանրապես խայտարակություն է այդ ժողովին ազգային անուն տալը։ Այնտեղ ապազգային բոլոր որոշումները, որ կատարվում են, ընդունվում են, ու դա կոչվում է ազգային ժողով, դա ուժղակի խայտարակություն է, որտեղ ազգ բառը ընդհանրապես չի հնչում։ Այդ ամբիոնից տեսել եք, որ ազգ բառը հնչեցնեն։ Հիմա տեսեք,
Ինչ է ուզում ասել։ Ինչ եմ ուզում ասել։ Մոդելը, որ առաջարկվում է այսօր, շատ ազգային, ուրեմն մտածելակերպով առաջնորդվող, ազգային շահերով առաջնորդվող մարդկանց կողմից, շատ հասարակ մոդել է։ Այսօր մենք առաջարկում ենք, որպեսզի անհատներից, անհատապաշտությունից, կռապաշտությունից ազատվենք, ձերբազատվենք եւ կուսակցականությունից ձերբազատվենք։ Պետք է մտածել ազգային կառավարման մոդելի մասին։ Դրսից նորից ներողություն եմ խնդրում բոլորից, որ անջատվեց հեռախոսի զանգ է գալիս, նորից խնդրում եմ ընկերներից, հարազատներից եւ մանավանդ տնեցիկին, որ զանգում եք մի հատ նայեք։ Լավ։ Ինչ է ուզում ասել։ Մենք ասում ենք, որ պետք է ստեղծել ազգային մոդելը երկրի կառավարման եւ չպետք է դա լինի թխած SNN այդ իզմերից, հա, նեոբոլշևիզմ, սոցիալիզմ, կապիտալիզմ, մնացած բոլոր կոմունիզմ, իզմերը կապեցին մեր գլխին, մեզ շատ հայտնի ուրեմն ազգություն ունեցող այդ գործիչները, բոլոր այդ գաղափարախոսությունները այդ իզմերի ստեղծեցին, կապեցին, բայց իրենք ղեկավարում են իրենց ազգային ուրեմն մոդելով, ունեն ազգային ծրագրից, որից մի վայրկյան այս կողմենքում չեն շեղվում, բայց մնացած բոլոր ժողովուրդներին իրենց կարծիքով մնացածը ժողովուրդներ են, ժողովուրդ էլ չեն, գոյերի գլխին կապեցին բոլոր այդ իզմերը, բայց իրենք ունեն հստակ իրենց մոդելը եւ այդ մոդելը ճիշտ է իբրև թե այս նույն մոդելն է, բայց հաստատ իմացեք, որ նրանց մոտ դա լրիվ տարբերվում է։ Ինչ է ասում, նախորդ իշխանությունների օրոք այս ընդունված օրենքները, որ դու պետք է անպայման լինես ինչ-որ կուսակցության հարող կամ ինչ-որ կուսակցությունների դաշինքի միջոցով, որպեսզի կարողանաս մասնակցել երկրի կառավարմանը։ Այսինքն, եթե դու հզոր, թեկուզ խելացի գիտնականներ կան այնտեղ, ինչ ասես աստիճանի զարգացած հայեր չունեն, որոնք անհատներ են եւ չեն ընդունում կուսակցականությունը, նրանք չեն կարող ուրեմն հայտնվել ազգային ժողովում, կամ էլ պետքա գնան գլուխ խոնարհեն խնդրեն, ինչպես ասեցի, որպեսզի որևէ կուսակցություն նրանց որևէ ցուցակում դնի հնարավոր անցողի կետում։ Եթե այդ մարդը նույնիսկ գենի է, եթե նա աշխարհի ամենալավագույն, ասենք, ֆիզիկոսն է, մաթեմատիկոսն է կամ չգիտեմ, տնտեսագետն է եւ այլն, եթե նա որևէ կուսակցության չի հարում, նրա հայտնվելը մեր երկրի կառավարում բացառվում է այսօրվա ընդունված այդ ապազգային օրենքներով։ Մենք առաջարկում ենք ընդհանրապես փոխել մոդելը։ Բայց քանի որ կարող է գամբրնեն տանեն հազում եմ։ Բայց քանի որ ասեմ ձեզ, քանի որ մենք առաջարկում ենք, մենք ասելով ես նկատի ունեմ մարդիկ են, ովքեր որ նույն ձև են մտածում, ոչ մի խմբավորում, ոչ մի չգիտեմ, բան չկա։ Կուսակցություն կամ եւ այլն։ Առաջարկում ենք փոխել մոդելը, գտնել ազգային մոդելը կառավարման, որը պետքա նաև մեր բոլոր ավանդական, ուրեմն, ասենք, ընտանիքի եւ այլնի մոդելը կիրառի իր մեջ, ներառի իր մեջ, կներեք։ Ավանդական ընտանիքի մոդելը շատ կարևոր մոդել է, մեր հայկական ավանդական ընտանիքի մոդելը։ Բայց քանի որ մեծ մասշտաբով պետք է մտածել մեծի մասին։ Մենք տեսանք, որ այդ կռապաշտությունը, անձապաշտությունը, որ մեր կուսակցություններն էլ ունեն, մեզ տանում է դեպի վատ ապագա, շատ վատ ապագա է, կարող է ապագա չունենանք էլ դրա պատճառով։ Որ մի անձին մյուս անձով փոխում ենք, ինչ հույս ու հավատ ունենում ենք, տեսնում ենք, որ այդպես չի։ Ուրեմն չի կարելի այս երկիրը վստահել մի անձի։ Եվ թողնել, որ ինքը վաղ ասի ինչ ուզեմ կանեմ, դուք ինձ վստահել եք, всё, էլ գործ չունեք, չեք կարող ինձ պահանջեք ոչի բան։ Վստահել եք, տվել եք ձեր քվեն։ Всё, գնացեք վերենգեք տեղները, թե չեք փռեմ ասֆալտներին, պաձեզներում ձեր սաղը կջարդեմ, ես ինչ ուզեմ են կանեմ, ինձ տվել եք վստահություն։ Մոտավորապես այդպես էլ հնչեց։ Այսօրվա երկրի Հայաստանի Հանրապետության ղեկավարի ելույթը։ Այդ 70%-ը, որի մասին երեք խոսացի, որ մեր աշկերն են մտցնում։ Հիմա տեսեք, ինչ է առաջարկվում։ Միանգամից չի ստեղծվելու այդ մոդելը։
Բայց նաև չենք կարող թույլ տալ, որ այս անձապաշտությունը, կռապաշտությունը եւ այս անձի կողմից այդ իրեն բանի տեղ դնելը, Աստծո տեղ դնելը, Քրիստոսի տեղ դնելը, Հռոմի Պապի տեղ դնելը տանի մեր երկիրը կործանման։ Մարդը իրոք մտածում է, որ ինքը այդ աշճանի է, էլի Քրիստոս, Հռոմի Պապ եւ այլն նստում հելում հետները խմում է բանը անում, ու ուրեմն ինքը ինչ անում է ճիշտ է անում։ Եթե մարդը այդպես համոզված է, ուրեմն դա խայտարակություն է։ Հետո էլ երբ որ բացահայտ ապացուցում է իրան սխալ լինելը, մի հատ ասում է, հա ինչ ներողություն, լավ, հա։ Կներեք։ Զատո ասեցի կներեք, ուրիշները չէին ասում կներեք։ Երկիրը ղեկավարում, ստե կներեքով չի հարցերը լուծում։ Երկրի ղեկավարի սխալը կներեքով չի լուծում։ Երկրի ղեկավարի սխալը լուծվում է ցանկացած սխալ, որտեվ ինչու են որ ասում ես 70% տվել են ձեզ քվե։ Դուք իրավունք չունեք սխալվելու։ Ոչ մի սխալ իրավունք չունեք անելու։ Պետք է հանեք վար դնեք, ասեք սխալվեցինք։ Մոդելի մասին ասեմ, որ առաջարկում ենք։ Ժամանակավոր մոդելի մասին եմ ասում։ Մի անգամ ասել եմ, նորից կրկնում եմ։ Այսօր մենք գտնվում ենք պատերազմական ուրեմն իրավիճակում գտնվող երկրում։ Գիտենք, որ հարևանները օր-օրի զինվում են ու ավելի հզորացնում են իրենց հարձակողական ուրեմն ուժերը բանակի, օր-օրի սպասում են, որ ինչ-որ մի առիթ լինի եւ իրենք օգտվեն այդ առիթից, այսինքն չի կարելի երկիրը թողնել առանց ուրեմն ղեկավարման։ Բայց ով պետքա նման իրավիճակով ղեկավարի մեր երկիրը։ Հաստատ դա չպետքա լինի որևէ անձ։ Հաստատ դա չպետքա լինի որևէ անհատ։ Ոչ մի անհատ չպետքա լինի, որը կարող է, ասենք, ցանկացած որևէ շահից, թեկուզ եւ իր կարծիքով շատ ազգանպաստ գործ անելով ստորագրություն դնի, որի տակից հետո ազգը չի կարող դուրս գալ։ Չպետք է լինի մեկ մարդ, որը կարող է գնալ եւ որոշել ազգի ապագան։ Այդ մոդելը Հայաստանում չաշխատեց։ Լավ, վատ, կիսատ, բռատ չաշխատեց։ Դրամա էլ ասում են, հա, ռոբասերժականը, ինչի՞ չեք ասում, ասենք Քոչինյանը, Դեմիրճյանը, Լևոնա, ռոբասերժական։ Ասենք ես Քոչինյանը, Դեմիրճյանը, Լևոնա, ռոբասերժական եմ փաստորեն, որտեղ բոլորի այդ բանում ապրել եմ, պիրուտներում ապրել եմ ինչ որ, նույնիսկ ծնված օրից ես միջև, ասենք, այսօր։ Նիկոլականն էլ, հա, ասենք Քոչինյանը, Դեմիրճյանը, Լևոնա, ռոբասերժան, Նիկոլականը։ Թե ինչա թե այսօր տվյալ պահին չեմ համաձայնվում ներկա իշխանությունների հետ, այդ վերջինը պետք է չասեք, միջև այդ ինչ եղել է, դա պետք է ասեք։ Ռոբասերժական, ինչի՞ չեք ասում Լևոնա ռոբասերժական ասենք։ Ինչի՞ եք հատուկ էս վերջի 10 տարի։ Ահա, դուք գիտեք ինչի։ Որտեւ այն նախքին վերադարձել է։ Այ դրա համար ինչ։ Մեր երկիրը չպետք է լինի անձերի, ուրեմն քմահաճույքին տրված։ Առաջարկվում է, որպեսզի այսօրվա ուժային կառույցներում գոյություն ունեն հոյակապ, հրաշալի, փորձ ունեցող, կրթված, Ալիևի նման կիրթ չէ, իրական մեր կիրթ, բարձրաստիճան սպաներ, գոյություն ունեն մասնագետներ, գոյություն ունեն շատ խելացի մարդիկ։ Պետք է նրանցից կազմվի խորհուրդ եւ ժամանակավորապես պետք է երկրի կառավարությունը հանձնվի այդ խորհրդին։ Ես պատկերացնում եմ մոտավորապես 11 հոգանոց խորհուրդ, որտեղ կլինեն եւ արտաքին գործերի, այսինքն դիպլոմատներ կլինեն, շատ խելացի դիպլոմատներ կան, ունենք, նախարարների հետ չի կապված այդ դիպլոմատ կոչվածը, իրոք ունենք կրթված շատ լավ, ուրեմն դիպլոմատներ։ Նրանցից պետք է կազմվի խորհուրդ, որը որ ժամանակավորապես կապահովի երկրի անվտանգությունը, արտաքին եւ ներքին ամենակարևոր կարգապահությունը, երկիրը կդրվի ճիշտ ռելսերի վրա, մարդիկ կսկսեն աշխատել, ապրել, իրենց օրվա հացը վաստակել եւ զբաղվել իրենց գործով, ոչ թե ամբողջ հանրապետությանը լայվերով, այսենց թեկուզ եւ իմ կնստացնենք, ասենք քաղաքականության վրա եւ մարդիկ ամեն ինչ թողած ամբողջ օրը վախեցած, մի կողմը վախեցած, որ այս հներն են գալու, մյուսը վախեցած, որ այս հարկերը չեն կատարվի, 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 մյուսը վախեցած, որ այս հարկերը չեն կ
եւ վատ է լինելու, մյուս կողմն է վախեցած, որ այս նորերը ուր են տանում ու այսպես այս հավերժ պատերազմն էլ երկրի ղեկավարի կողմից անդադ հրահրվելով բենզինա որ լցնում է այդ բանի մոլոտովի կոկտեյլները որ շպրտում է այս ամեն ինչի վրա, որ մարդիկ են պուճուր երեխաներից սկսած միջև զառամյալ ծերունիները, որ էլ բան չունեն կորցնելու, սպասում են այսօր կքնեն չենելնի թե վաղը, բայց մեկը նրանք զբաղվում են քաղաքականությամբ։ Երկիրը կհանձնվի այդ խորհրդի ռազմական անվտանգության անունը կարևոր չի։ Կարևորը որ լինեն ճիշտ մասնագետներ առաջին հերթին ուժային կառույցներից, ովքեր որ ունակ են եւ արտաքին անվտանգությունը ապահովելու եւ ներքին կարգապահությունն ու ամեն բնականոն կյանքը ուրեմն առաջ տանելու։ Կստեսի այնպիսի մթնոլորտ, այս լարված, այս պայթուցիկ, այս լաթը վառած, ոնց որ ասեցի, մոլոտովի կոկտեյլը արդեն օդի մեջ sense գնում է։ Հեսա ուր որա պետք է պայթի։ Ու սկսենք մեկս մեկի վիզ փրթել, այսպես ասած։ Այդ քաղաքականությունը որ տարվում է դրան է տանում, ամբողջ օր ազգային ժողովում իրար մորթում են, հետո հաջորդ օրը դա այսօր ռազմորկեք են անում, էնի ինձ ասեց, ես նրան ասեցի, ախպեր տղա ես դու սարի, այս անենք։ Այսինքն այս մթնոլորտ, այս լարված մթնոլորտը, գումարած այս պանդեմիան ու այս ամեն ինչը, մի հատ ֆիտիլը վառած բոմբա։ Հանձնեն այդ խորհրդի, որոնք կապահովեն նորից եմ ասում, առաջին հերթին անվտանգությունը սահմանների, ամբողջ Հայաստանով, ոչ թե Հայաստանի Հանրապետությունով, ամբողջ Հայաստանով, այսինքն Արցախ, Հայաստանի Հանրապետություն, Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետություն, ամբողջը կոչվում է Հայաստան։ Հայաստանի անվտանգությունը կապահովեն եւ ներքին կարգապահությունը, համերաշխությունն ու մարդիկ կսկսեն զբաղվել։ Մեզ սպասվում են այնպիսի ժամանակաշրջան, մեզ սպասում, որ մենք պետք է ինքնաբավ երկիր դառնանք։ Այլընտրակ չունենք, մենք չպետք է կախված լինենք ամեն ինչը դրսից։ Պետք է զարգ տալ գյուղատնտեսությանը, անասնապահությանը, մենք ունենք բոլոր նախադրյալները տարիներով ապրելու ինքնաբավ։ Հա կարող է երկու հատ բանան ու ես իմ չգիտեմ այնտեղ անանաս էլ քիչ ուտենք, բայց դրանից հաստատ չենք մեռնի։ Եվ դրանից հաստատ սոված չենք մնա։ Այդ խորհուրդը կղեկավարի երկիրը եւ այնտեղ չի լինի նախագահ այդ խորհրդում։ Որովհետեւ նորից եմ ասում, հենց մի հոգի եղավ ասողը, հենց ասող ունեցա, այդ օտար գաղափարախոսությունների ընդհանուր sense բանը բերել են, սարքել են, դրել են մեր գլխին, որ մի հոգի պետք է ասող լինի։ Ես երեք օրինակ բերեցի, եթե լավ լիներ այդ, մեր թագավորները մեզ թողած կլինեին կարգին երկիր, ոչ թե այս այն էլ թագավորների շնորհիվ չի, այն ինչ որ ունենք, այս մի պուտ հողը։ Հաստատ թագավորների շնորհիվ չի։ Ոչ էլ ինչ որ անհատի շնորհիվ է։ Այն ինչ որ այսօր ունենք, դա հենց այդպիսի մի խորհրդի, ռազմական խորհրդի շնորհիվ է որ ունենք։ Այդ խորհուրդը ղեկավարի երկիրը 1, 2, 3 տարի, որի ժամանակ կստեղծվի այդ նույն նոր մոդելը ազգային։ Հանդես կգան մարդիկ ծրագրերով, թեկուզ խմբավորում կլինի, բայց ոչ կուսակցություն։ Մեր միակ կուսակցությունը պետք է լինի մեր ազգը, ուրիշ ոչ մի կուսակցություն։ Կուսակցություններ, հետո կուսակցության պատկանող թերթեր եւ այլն, այսինքն մեր պետականությունը, մեր անհատականությունը, մեր անկախությունը չկա, վերացել է։ Պետք է միայն կուսակցական շահեր լինեն։ Մարդը չի կարող արտահայտվի։ Հենց արտահայտվում ես, քեզ ինչ ասես վերագրում են։ Տեսեք, այսօրվա ուրեմն ինչեր են մեր վիդեոների եւ այլի տակ։ Ոչ մի հատ արգումենտ։ Պիցայա, կերոբա սերժական, լափամանից զրկված, ինչ ստից մի բան գրեն էլի։ Ասենք իրանց այդ տափակ ուղեղների բանով պետք է մի բանդիտ, հանցագործ, իմ ասած արգումենտի մասին մի բան գրեք, ասեք չէ, դու սխալ ես ասում, այսօր կուսակցականությունը մեզ վնաս չի տալի, որովհետեւ կուսակցական այսպես։ Մի հատ արգումենտ էլի։ Չէ, ընդամենը դու պետք է անուն են կպցրեմ քաշմեկա, իրանց Սուրբ պարտքը կատարեցին, հայոյան գրեցին կամ մի բան գրեցին, դրանով ավարտվեց։ Այդ մակարդակի է իջել։ Ու հենց այդ կուսակցականությունն է բերել դրան։ Որ պետքա նարոդնի ոժդի ինչ ասի, բոլորը պետքա ընդունեն։ Սայուզ ներուշի միխա։ Խորհուրդը, որը ստեղծված կլինի 11 հոգուց, ասենք թե
Ես հիմա դա թիվա, որ ես եմ մտածում, դա անպայման չի որ ճիշտ լինի։ Բայց ինչքան շատ այնքան լավ, լուրջ եմ ասում, գոնե այդքան լինեն։ Որպեսզի մեկ հոգի, երկու հոգի դրսի ուժերը եւ այլն չկարողանան ղեկավարել, չկարողանան մեծամասնություն։ Մի հոգուն հեշտ է ուրեմն վերբով կանել կոպիտ ասած։ Համոզել եւ 11 հոգու դժվար կլինի, մանավանդ որ դրանք աֆիցերներ են, ասենք, սպաներ են, մի երկուսը ասենք ազգային անվտանգության տարիներով աշխատող գեներալներ են, սպաներ են եւ մի երկուսը ոստիկանության, մի երկուսը արտաքին գործերի նախարարության հին կրթված դիպլոմատներ են, մի երկուսը ուրեմն պաշտպանության ոլորտում, հա, անպայման, մի երկուսը չէ, նույնիսկ մի 4-ը պետք է լինեն պաշտպանության ոլորտում, որտեղ արտաքին ուրեմն քաղաքականությունը, արտաքին անվտանգությունը կարևոր խնդիր է։ Ու այդ մարդիկ որ ասում են, բա ո՞նց ենք մենք դրսի աշխարհի հետ է ջամ, շատ հանգիստ։ Շատ հանգիստ։ Ներկայացուցիչ կգնա ցանկացած հանդիպում։ Ու մենք մեր մասին է պիտի մտածենք, ոչ թե անդադ աշխարհի մասին, թե ինչ աշխարհը ոնց կասի։ Մենք մերը առաջարկենք։ Մեր մոտ սենց է։ Գնաց ասենք ես մի ներկայացուցիչ չէ որևէ հանդիպման։ Ընդեք իրան առաջարկներ արեցին։ Չի կարա այդ մարդը որոշի, հա, ես ստորագրեմ, համաձայն, ոչ, հետ կգա, խորհուրդը կընդունի, ամբողջ խորհուրդը կընդունի, բոլորը միաձայն կանցնի եւ միաձայնության սկզբունք պետք է լինի։ Ոչ թե Գուրգենը առաջարկեց միաձայնություն, շատ ճիշտ է։ Եթե միաձայն չանցավ, ուրեմն այդտեղ ինչ որ բան են չի։ Նման կարևոր խնդիրները, եթե միաձայն կընդունվի, նոր այդ մարդը իրավունք ունենա գնա հաջորդ հանդիպմանը որևէ բան ստորագրելու։ Դա ենք առաջարկում։ Այդ ընթացքում կձևավորվեն նոր մոդելը ազգային կառավարման մոդելը կձևավորվի։ Կլինեն, ասենք, համախոհներ եւ այլն, ծրագրեր կներկայացնեն, ինչպես են պատրաստվում։ Եվ այո, այդ ժամանակ էլ կարելի է, եւ նույնիսկ նախարարությունները ասեցի, որ ասում են, բա այդ վայնիներին ու ասենք ԱԱՑ եւ այլ եւ դիպլոմատներին դրեցիր, բա ով է տնտեսությունով։ Իհարկե, տնտեսությունով կզբաղվեն տնտեսագետները։ Առողջապահությունով կզբաղվեն ուրեմն բժիշկները, մասնագետները, մենեջերները, որովհետեւ իմ լավ ընկերը որ ասում են, մենք չունենք առողջապահություն, մենք ունենք հիվանդաբուժություն։ Մենք նես չենք անում, որ աղջիկները, մենք սպասում ենք հիվանդանա բուժենք։ Եվ այնտեղ էլ չպետք է լինի մի հոգի, որ իր ուզած ձևով ոնց ուզին հենց քշի այդ ոլորտը։ Ասենք այսօր օրինակ բերեմ կրթության, գիտության, ասենք ծառերի, հողի, երկնքի, գետնի, ընդերքի, քանի նախարարություն այդ ոնց ուզում ես տշումը։ Այսօր ասում եմ, չոր սենց գնահատեք, դասատուեն հարցում անգլերեն խոսագիտես չէ, դե դավայ ստեղից եւ այլն, դա ես ուղղակի չափազանցած եմ ասում, բայց մոտավորապես պատկերացեցիք ինչ եմ ասում։ Ընդեղ էլ թող լինեն փոքր խորհուրդներ, 3 հոգանոց խորհուրդ, ինչ է նշանակում, նախարարն ասեց բոլորը ես։ 3, 4, 5 հոգանոց թող խորհուրդներ լինեն, ոլորտները ղեկավարվեն։ Տեղակալ, ոչ մի տեղակալ։ 3-4 հատ հատով չի անձնավորություն, 3-4 անձնավորություն, որոնք ոլորտի լավագույն մասնագետներն են եւ հավասար իրավունքներով, որ մեկը չուզենա իր տունը ոնց իրան փոքր ժամանակ ասել է նենց անի։ Իրան ասեն հայոց լեզուն ինքը չի սիրել, ուրեմն հայոց լեզուն հանեք բանից, ինչա, դբրոսներից, բուհերից։ Չի սիրում ինքը ռուսկի շկոլա սկանչալսը։ Չպետք է լինի մի հոգու, ջեք հասկանում, մեր երկրում անհատների ղեկավարումը ձախողված է։ Չկան անհատներ, որ կարող են երկիրը տանել, չկա։ Ոչ մի անհատ։ Եվ այդ անհատների շուրջ այդ կռապաշտությունը թարգել է պետք տալ։ Դա է առաջարկը, ավելի խորը, ավելի մանրամասն այդ առաջարկը անդադացվելու է։ Եվ հասնելու ենք, մենք ձերբազատվելու ենք կուսակցություններից։ Պետք է այս ազգը ձերբազատվի կուսակցություն կոչված այդ ուրեմն նարոդնի ոչդերի շուրջը հավաքված այդ ազգակործան միություններից, որոնք, ինչպես 3, ես համոզված եմ նորից կրկնեմ, նախորդ հատվածում իմ վիդեոյի ասեցի, ինչպես 3 ասեցի, որոնք որ
կան 79 հոգու մեջ հայեր կան, որոնք հասկանում են, որ չի կարելի մեր այդ մանկապղծության դեմ այդ խափուսիկ, ինչպես ամեն ինչ այսօր աշխարհում խափուսիկ վերնագիր է դնում են, մի այսքան լավ բան են գրում, մեջը 2-3 այնպիսի ուրեմն բան են մտցնում, որը հիմնական նպատակն է, որտեղ որ կեղտը բերեն քեզ մատուցեն, դու այդ կեղտը չես ընդունի, բայց այդ կեղտը որ փաթեթավորեն, սիրուն, շատ գեղեցիկ, ուրեմն փաթեթի մեջ վերեն բանձիկներով, բանով, բերեն տան դու վերցնելու ես։ Պատկերացրեք մի կտոր կեղտ մեկը բերի ասի, առես քեզ, կվերցնես, չես վերցնի, չէ, հետ կքաշվես։ Դրա համար նա փաթեթավորում են սիրուն, այսպես բանի մեջ բանձիկներ են դնում վերեն, տեսեք ինչ լավ է, մենք ուզում ենք մեր երեխաներին մանկապղծությունից ուրեմն օգնենք, փրկենք եւ այլն, եւ այդ կեղտը փաթեթավորված այդ սիրուն պակետի մեջ բերում են տալիս են քեզ։ Իրականում էլ կեղտը քեզ հասցնելն էր, որպեսզի դու այն ընդունես։ Թեկուզ սիրուն փաթեթի մեջ, այդ թե ինչ էր երեկվա կոնվենցիան։ Հասկանում եք, դրսում մշակված հատուկ այդ սրբապիղծ, մանկապիղծների կողմից, ոնց անենք, որ մեզ մի քիչ թույլ տան, որ այս բաներ անենք, հա, ասենք գեերին ոնց թույլ տանք, որ գնան դպրոցում քարոզ անեն։ Ախպեր որ գնանք, ասենք թողեք մենք գանք դրագ քույնները գան, ասենք դպրոցում քարոզչություն անեն, մենք ասենք չէ, մի անգամից ասենք դու կանգնի բանը, կասի չէ, ախպեր, չէ։ Բայց որ ասենք նրանց փորձում ենք պաշտպանենք ուրեմն սեռական ոտնձգություններից, մենք ուզում ենք որպեսզի երեխաները ավելի պաշտպանված լինեն, մենք ուզում ենք որ երեխաները ավելի ճիշտ դաստիարակվեն, այսքան գրում են սիրուն բաներ, մեջը գրում են որ ցանկացած ՀԿ, որը կներկայացնես իր թղթերը կարող է գալ եւ քարոզչություն անել, ասենք դպրոցում եւ այլն, վերջ գնաց, մտավ էդի, կեղտը վերցեցիր, ընդունեցիր։ Ինչի մասին են խոսում, ստեղ ինչ կապ ունի Լովա Սերժա, Ռոբա, Կարեն Դեմիրճյանը, Քոչինյանականը, ասեք իմանամ, արգումենտ բերեք, մի ասեք SSN-ս, արգումենտ բերեք ասածներս, սխալ բան կա այդտեղ ասածից մեջ, ուրեմն մենք չենք կարող մանկապղծության դեմ օրենքներ չունենք միջև այսօր, թույլատրված էր մանկապղծությունը եւ կարող էր մանկապղծությամբ զբաղվել եւ անպատիժ մնալ, այսինքն մենք այսքան տարի տենց ենք ապրել, Էդ է նշանակում, որ ինչ-որ պետք է անպայման կոնվենցիա ընդունենք, որ թույլ չտանք մանկապղծությունը մեր երկրում։ Դրեք գնդակահարությունը օրինական ասեք նորից, թքած ունենք Եվրոպան 2 կոպեկ իրա կտա, թե չի տա, մեկը արդեն երկրները գնալու են ինքնաբավության։ Երկու հատ մանկապղծ գնդակահարեք, պրծեք։ Տեսեք ոնց են վրազ։ Կամ ասենք այսօր իմ լավ ընկերներից մեկը գելա 10 տարի դպրոց եմ գնում տեսել եմ ծակ կոշիկներով աղասին ա գրել, երեխեք չեմ տեսել, ասենք, բռնության ենթարկված երեխա 10 տարվա մեջ։ Այդ ծակ կոշիկով երեխեքի մասին մտածեք, ճիշտ է ասում։ Մանկապղծության ամեն ինչի դեմ մենք ունենք օրենքներ։ Քիչ է, խստացրեք մեր օրենքները, ինչի եք բերում դրսից, ուրեմն այդ օտար բաները մտցնում մեր երկիր, օրենքները։ Ինչի մենք պետք է ուրիշներին ընդօրինակենք։ Այդ ինչա մենք նոր ստեղծված ինչ որ մի ցեղախմբերի հավաք, հա, ժողովուրդ, հա։ Այդ ինչա թե կոչվում է երրորդ հանրապետություն, այդ նոր է, էլի, ամեն ինչը նոր է ստեղ։ Արա 7-8000 տարվա պատմություն ունենք։ Գնում եք այս նոր ստեղծված ժողովուրդների օրենքները բերում եք կապում եք մեր վզի։ Օր առաջ պետքա կանգնացվի, օր առաջ պետքա դադարացվի այս կործանման ճանապարհը ընտրած կուսակցականացված ուրեմն ազգակործան գործունեությունը այսօրվա մոդելի օր առաջ արդեն բոլոր ապացույցները կան որ շատ ավելի վատ, շատ ավելի վտանգավոր կոնվենցիաներ, ստորագրություններ են դրվելու եւ ես կոչ եմ անում մեր արժանապատիվ սպաներին որոնք ունակ են երկիրը ժամանակավորապես պահելու իրենց ուրեմն ղեկավարման տակ։ Պետքա ձևավորվի այդ խորհուրդը մեր արժանապատիվ ազգանվեր բարձրագույն սպայական կազմից ուժային կառույցների
պետք է ներառվեն նաև մարդիկ այն կարևոր կառույցներից, որը որ ասենք մի հոգի պետք է լինի նաև առողջապահությունից, շատ կարևոր է այսօր, արտաքին գործերի ուրեմն մասնագետ պետք է լինի, այնտեղ ավելի ճիշտ ու ավելի հստակ կներկայացվի, թե ինչը առաջարկվում։ Եվ այդ մարդիկ պետք է իրենց կառավարության տակ վերցնեն երկրի ժամանակավոր կառավարումը, ժամանակ տրվի, որպեսզի ստեղծվի նոր կառավարման մոդելը, որը չպետք է լինի անհատ։ Եթե ժամանակի մտածում է նախագահական մոդելը, եթե նույնիսկ նախագահական մոդելը վերադարձի, նախագահան չպետք է ունենա ինքնա ուրեմն որ չպետք է լինի այն մոդելով, որը որ եղել է, որ ես ինչ ասեմ օրենք է։ Նախագահան կարող է լինել այո, միայն կատարողը։ Եվ այդ ժամանակ, երբ որ կստեղծվի արդեն իսկական ազգային խորհուրդ, ընտրություններ կլինեն ազգային խորհրդի, մարդիկ կներկայանան ոչ թե կուսակցություններով, այլ իրենց ծրագրերով, թեկուզ խմբերով, բայց ծրագիր կոնկրետ ազգային ծրագրերով, երկիրը այս վիճակից դուրս բերելու եւ այլ ծրագրերով, եւ մարդկանց կտրեն ոչ թե իրենց դեմքի, իրենց խափածների, այլ կընդունեն իրենց ներկայացած ծրագրի հիման վրա կընտրեն, կստեղծվի այդ ազգային խորհուրդը, ժողովը թող գնա ժողովրդին, մկների ժողովը, այդ ստեղծված անվտանգության խորհուրդը, ոչ թե այսօրվա անվտանգության խորհուրդը, անվտանգության խորհրդի իր ղեկավարը, ոչ թե ուրեմն այդպիսի կլինի, այլ կլինի այդ խորհուրդը տենց կմնա։ Նոր սպաներ կգան, որոշները կգնան, ասենք, փոխանցվի այդ ոնց որ մի այդ խումբը ձևավորված խորհուրդը, որ առաջարկում ենք ուժային կառույցների, դա կմնա, բայց նա չի զբաղվի երկրի կառավարմամբ։ Թող մնա նա արդեն որպես մի լծակ, որը որ եթե տեսնենք, որ էլի շեղվում են այս խորհուրդները, շեղվում են, ասենք, ծրագրից, ազգային ծրագրից սկսում են շեղվել, որպեսզի լծակ ունենանք նրանց հետ կանչելու, նրանց հանելու, ժամանակավորապես փոխարինելու։ Թե չտալիս են, ասում են, մեզ տվել եք, գնացեք վերընկեք տեղեր հետ, պացեզներում կտպենք, ինչ ուզում ենք անում ենք, դուք հանգարց չհամարձակվեք մեր դեմ խոսակ։ Այս ծրագրի վրա պետք մտածել, աշխատել օր առաջ, միջև որ ուշ կլինի։ Ասել եմ արդեն, գալիս են գլորվում ենք դեպի ձորը, այդ ազատ անկումը, որ սկսեց, հետդարձ ճանապարհ չի լինելու։ Ես նորից հրավիրում եմ բոլոր մտահոգ, արդեն շատերը հավաքվել են, ասեմ ձեզ, անցած անգամ շատ քիչ են, հիմա արդեն կարգին գաղափարով մարդիկ հավաքվում են եւ այս ծրագրի շուրջ աշխատում են։ Եվ անպայման չի, որ դա լինի ինչ-որ ցույցերով, մույցերով ես հիմի լինելու է։ Եվ նորից կոչ եմ անում մեր արժանապատիվ սպաներին, ուժային կառույցների մեր արժանապատիվ սպաներին։ Հիշեք, ում եք դուք ծառայում։ Ազգային անվտանգության ծառայություն, ազգային անվտանգությանն եք դուք ծառայում։ Ոչ թե ինչ-որ անհատի, կլինի դա ամենաբարձր իշխանիկը, թե կլինի դա նրա տեղակալը, թե կլինի ընտանյոք հանդերձ, թե ոնց կլինի, դուք ծառայում եք ոչ թե մի ընտանիքի, մի անհատի, մի ինչ-որ իշխանավորի, դուք ծառայում եք ազգային անվտանգությանը եւ մնացեք ձեր, ուրեմն ձեր պատիվը ձեզ պահեք։ Ոչ մեկի մի տվեք ձեր պատիվը։ Կյանքս հայրենիքիս, հիշում եք, չէ՞, պատիվս ինձ։ Նույնը կոչ եմ անում ոստիկանության մեր ուժերին։ Տղեկ, մեկ բաներ եք անում, որ դուք էլ եք երևի գնում վազգում, չէ՞։ Շատ ոստիկաններ փողոցում հանդիպում են ու շատ ոստիկաններ ուրեմն ձեռք են սխմում, ասեմ իմանաք։ Մալադեց, ցավը տանում եւ այլն ասելով, եւ ես հասկանում եմ, որ այս մարդիկ ունեն ուրեմն անհատ մտածելու իրենց ուրեմն ունակությունը չեն կորցրել։ Տղեկ մի արեք այնպիսի բաներ, որի համար դուք տունը ամաչում եք, որի համար դուք ձեր կնոջ, ձեր մոր, ձեր եղբոր հետ կիսվում եք, դառնացած, ասում ես, ախր sense բան մի արեք, տղեկ։ Ձեր արժանապատվությունը պահեք։ Ես տեսել եմ շատ արժանապատիվ սպաներ, ովքեր լքել են ուժային կառույցները, դա էլ է սխալ։ Դա էլ է, պայքարեք մինչև վերջ։ Ձեր արժանապատվության ձեր պատիվը պահեք։
Եվ այո, ձեզ է վստահելու ազգը, եւ ձեզ է վստահում ազգը, որ կարողանաք այս խայտառակ վիճակից ազգին ձերբազատել այս կուսակցական ուրեմն ժանտախտից, որ մեկը ասում է դա լինի ազգային շահերի բխող, թե անձնական շահերից բխող, թե կուսակցական դրսից ուրեմն բերված այդ կուսակցությունները մի մասը շատ է այդ կուսակցությունների շահերից բխում է եւ ազգային շահերը դառնում է երրորդական, չորրորդական, եթե ոչ ընդհանրապես վերացվում է։ Մեր հույսը դուք եք, պարոն այքսպաներ, ձեր արժանապատվությունը պահեք եւ հաստատ իմացեք, որ ազգը կկանգնի ձեր թիկունքին ցանկացած պարագայում, եթե դուք առաջնորդվեք ոչ թե ինչ-որ մեկի, ոչ թե ինչ-որ անձի, ոչ թե ինչ-որ իշխանությունների, իշխանավորների, այլ պետական եւ ազգային շահերով։ Այդքան բան։